Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մինչդեռ սպասում ենք, որ կիրակի օրը, մեկշաբթի օրը, տոնենք մեր տիրոջ եւ փրկչի Հիսուս Քրիստոսի հաղթական հարությունը, պարզապես եկեք նորից խորհենք նրա մահի մասին։ Օկասո ավետարանի 23-րդ գլխի 44-ից 49 համարները միասին ընթերցենք եւ երկու բառով խորհենք միասին։ 6-րդ ժամին մոտ էր, եւ ամբողջ երկրի վրա խավար եղավ մինչեւ 9-րդ ժամը։ Եվ արեգակը խավարեց, ու տաճարի վարակույրը մեջտեղից պատռվեց։ Եվ Հիսուսը բարձրաձայն կանչեց ու ասաց. «Հայր, հոգիս քո ձեռքն եմ ավանդում»։ Այս ասելով, հոգին ավանդեց։ Հարուրապետը, տեղի ունեցածը տեսնելով, աստծուն փառք տվեց ու ասաց. «Իրավի, այս մարդն արդար էր»։ Եվ ամբողջ ժողովուրդը, որ այս տեսարանը դիտելու համար էր եկել, եղած բաները տեսնելով, ծեծում էր կուրծքը և վերադառնում։ Նրա բոլոր ծանոթները կանգնել էին հեռվում, նաև այն կանայք, որոնք Գալիլեայից նրա հետևից էին եկել, տեսնում էին այս բաները։ Մեր տիրոջ և փրկչի մահի ժամանակ մի քանի կարևոր բան կատարվեց։ Կատարվեցին մի քանի կարևոր բաներ, նախ և առաջ, Տեր Հիսուս աղոթեց և հոգին հորը ավանդեց։ Նա կատարեց այն գործ, ինչի համար որ եկել էր։ Տաճարում վարակույրը, որ բաժանում էր սրբության սրբոցը մնացած տաճարի տարածքից, պատրվեց երկու մասին։ Մուտքը բացվեց, ուղիղ մուտքը բացվեց աստծո մոտենալու համար։ Եվ դա հնարավորին եղավ միայն մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի կատարած գործի շնորհիվ։ Տեր Հիսուս մահացավ, որպեսզի մենք կարողանանք իր կատարած մեծ գործի շնորհիվ Հայր Աստծուն մոտենալ, Հայր Աստծուն փառաբանել, Հայր Աստծուն մեծարել, ճանաչել և նրանից ստանալով բոլոր շնորհները իր հետ հավիտենական կյանք ունենալ։ Փառք Աստծուն, հորը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։